էսի 10,000-ան ժողովուրդ չի։ Բայց 30,000 մարդ հասնում են։ 30,000 հավաքենք, ասենք արեք պետություն փոխենք, կլինի դրանց։ Այսինքն 50,000 կլինի։ Լուրջ չեք վերաբերվում, հա, պարոն։ Չէ, սա ցուրտն է դու գտան տներ, ոչ բանը չկա։ Ձեր գործին եղեք։ Գագիկ Ծառուկյանին չեք վստահում, չի կարող իշխանափոխություն անել։ Համար Գագիկ Ծառուկյան թող իր գործով զբաղվի։ Իր գործը ո՞րն է, բիզնեսները։ Այո։ Իսկ նրան որպես նախագահ տեսնում եք, թե ոչ։ Առայժմս ոչ։ Իսկ երբ կտեսնեք առայժմս։ Դե կյանքը ցույց կտա։ Կարա դառնա թե չի կարա։ Սերժ Սարգսյանին փոխարինող ձեր աչքի առաջ ունեք։ Չէ։ Ես ինչ ա նախագահ նշանակող անող եմ, ինչ ա։ Պարոն Սարյան, բուրժուա-դեմոկրատական Մի հեղափոխության ծխեք էլի, պարոն գեներալ, հա հիմա։ Ինչի՞։ Ծխելու ժամ չի կարելի։ Դու մամենից փախիմ, ձեզից փախիմ, որ բլեն չեմ ձերծել։ Ասամ։ Ասում ենք բուրժուա-դեմոկրատական հեղափոխության հավատում եք, որ կլինի մեր։ Չի լինի, ոչ բաներ չի լինի։ Մեր ազգը հեղափոխական ազգ չի։ Բայց լավ Գործից չէ, այդպես որ հեղափոխական։ Իհարկե լավ չի։ Այսինքն հեղափոխություն եք ուզում։ Չէ, մեր ժողովուրդ լավ ժողովուրդ է։ Հեղափոխություն չեմ ուզում։ Դե ինչու Գագիկ Ծառուկյանն է վատը։ Ինչի Գագիկ Ծառուկյանը հեղափոխական էր, հա։ Իդ երբ ոնց է Գագիկ Ծառուկյանը դարձել հեղափոխական։ Ազատության հրապարակում ասաց իշխանափոխություն եք։ Երբ ասացի, ես տես բան չեմ էլ լսել։ Ասես որ մեր պահանջները չկատարվեն։ Ինչ պահանջ, դա պահանջ դրել, հա գոնե։ Գոնե պահանջ դրել։ Ինչ եք հասկացել Ծառուկյանի Երբ ասեց։ Դուք ինչ եք Չի ցրի։ հասկացել, պարոն Ծառուկյանի Ես չեմ նայել ելույթը։ Որ չեմ Տենց բան չասաց։ Որտեւ տենց բաները կիմանայի։ Իսկ իր հետ խոսել եք այդ թեմայի շուրջ։ Չէ, չեմ տեսել իրեն։ Որ տենամ կխոսեմ։ Խորհուրդ կտաք, որ ցրի այդ ժողովրդին չհավաքի եւ այլն, ինչ խորհուրդ Ա, կտաք ժողովրդի Գագիկ ոչ մի չի Ծառուկյանին։ կարա հավաքի։ Ժողովուրդ ուզում է հավաքվում է, ժողովուրդ չի ուզում չի հավաքի։ Իսկ որ պարոն Ծառուկյանին տեսնեք, ինչ խորհուրդ կտաք։ Կասեմ, որ տենց բաներ չանեմ։ Պարոն գեներալ, Մանվել Գրիգորյանը նշեց, որ լավ է, որ գնում են, մաքրվում ենք, ազգը Ո՞վ։ մաքրվում է։ Մանվել Գրիգորյանը։ Մանվել Գրիգորյանը ուրիշ բան նկատի ուներ, էլի ֆրցրիկ։ Ինչ նկատի։ Որ է շարժումն եղավ, թուրքեր գացին իրանց Ադրբեջան, մենք էլ մաքրվանք։ Դե չէ, դրանց դարձից չգիտենք ուր է թին։ Տարի 100,000 մարդ է գնացել, հետ չի եկել։ Կքան, կքան։ Երբ կգան, պարոն։ Մյուս տարի։ Ինչ ա լինելու մյուս տարի։ Ամա մի օր կեթան, մի օր կքան։ Էս ազգը հայ էլ գնացել, հայ էլ եկել, էլի ոնց որ մենք մեր ազգին չենք իմանում։ Ձեր կարծիքով ինչու է աղքատանում այս ազգը գնալով։ Այդ որ ազգն հարստացա, դու էլ քեսի պես։ Որ ազգն, ասա Ռուսաստան իրար են կոտորում։ Նա ինչ ա կատարում։ Ռուսաստանի նման հզոր պետությունը այսօր խայտառակ վիճակում։ Ռուսաստանում իրար են կոտորում, մենք մաքսային Եվրոպաներ են կուշտ գույլատ են անում։ Լե զանգա Մարգոյ, տես կուշտ են։ Մարգո, ես քեզ։ Ձեր ժուրնալիստը չէ։ Ար, ար, ար։ Չթողի մի պապիրոս էլ քաշեմ տնաշ։ Քաշեցիք էլի։ Վարվավ իրար իրար։ Ասա, բերես, կուխես բերես, ինչ ա, ինչ ա։ Գոհ եք։